Հորդանանի հետ կնքվող օթային համաձայնագիրը մի կողմ դրած պատգամավորները քաղաքացիական կոմիտեի նախագահից հետաքրքրվեցին, երբ է Հայաստանը ազգային ավիափոխադրող ունենալու։ Իմոտ միշտ տարօրինակ է, մի քիչ հնչում է հարցը, մեզ պետք է, թե պետք չի։ Այստեղ հարցը նրանում չի, մեզ պետք է, թե պետք չի։ Նրանում է, ոնց կարող ենք կառուցել մի փոխադրող, որ իրականում կարա մրցակցության դիմադրի, այսինքն մենք պատրաստ ենք ունենանք ավիաընկերություն, որը օրինակ դատարկ է թռնելու։ Պատրաստ ենք, որպես պետություն այդ ծախսը կրենք։ Ազգային ավիափոխադրող ունենալը թանկ հաճույք է։ Տաթևիկ Ռևազյանի խոսքով ավիաընկերությունը պետք է 200-300 օթանավ ունենա բազմաթիվ ուղություններով թռիչքներ իրականացնելու համար։ Այդ չափերը 300 ինքնաթիռ պարզա, թե մասշտաբի էֆեկտի մասին բան եք ասում, կարող է 30-ով էլ լինի, 35-ով էլ, 40-ով էլ, այնպես որ ես միանշանակ չեմ կիսում, արտոնություն պետք է տալ եւ կայացնենք, որպեսզի անկախ ինքնուրույն քաղաքականություն վարենք։ Ազգային ավիափոխադրողը դա ոչ միայն բիզնեսի որոշակի արտացոլում է, բիզնես, հա, սա նաև ինչու ոչ ազգային անվտանգության խնդիր է։ Մենք լիազոր մարմինը չենք, որ ստեղծենք ազգային փոխադրող։ Այսօրվա դրությամբ եթե տեսնեք 2019 թվին պիկն ա եղել, որ 25 ավիաընկերություն ցնկացել են։ Եվ շարունակվում է, այս երեք չառաջոր Ալիտալիան էր, տարում նա խնդիրներ ունենում։ Այդ ամենը մենք պետքա մեր ռիսկերը գնահատելով հաշվի առնենք։ Ես ուտ էի ասում, ես չեմ ասում, որ չենք ուզում կամ դա անհնար է։ Քաղաքացիական կոմիտեն չի կարող թույլ տալ, որ Հայաստանից դեպի Արցախ օթային ուղևորափոխադրումներ լինեն։ Խնդիրը քաղաքական է ու դրա լուծումը կոմիտեի դիտույթում չէ։ Ադրբեջանը որոշել է միջազգային առումով օթային տարածքը փակի Արցախի, եւ մենք որպես քաղաքացիական կոմիտե իրավունք ունենք թույլտվություն տանք թռիչներ դեպի Արցախ։ Տաթևիկ Ռևազյանն ընդգծում է, օթի տուրքը նոր ուղությունների համար հանելն օգնել է, որ բյուջետային ավիաընկերությունները Հայաստանից 13 նոր ուղություններով թռիչքներ իրականացնեն։ Պատգամավորներին հետաքրքրեց, թե որը կլինի 14-րդ ուղությունը։ Երևան-Լոս Անջելես ուղևորների փոխադրման հետ կապված արդյոք աշխատանքներ տարվում են։ Ես գիտեմ, որ բավականին ոչ ֆինանսական առումով ձեռնտու բան չէ։ Ավիաընկերության համար արդյունավետ չի, օրինակ, շաբաթը մի անգամ չվերթ կազմակերպել։ Պետք է մինիմում 2-3 անգամ կազմակերպեն, որ դա իրանց համար արդյունավետ աշխատի, իսկ այսօրվա դրությամբ դա հնարավոր չի։ Վրաստանի հետ կապի մեջ ենք, փորձենք իրար հետ լուծումներ գտնենք։ Երևանյան թռիչքների մեծ մասը գիշերն է, պատգամավորներին հետաքրքրեց, թե երբ կկարողանան ցերեկն էլ թռչել։ Ինչն է բանը, որ մենակ դեպի Երևան եկող չվերթները պետքա գիշերը, ասենք, մեկն է։ Բոլորը քնած են, հանգստանում են, նորմալ աշխատում են, մենակ մենք ենք, որ պետքա գիշերը այս վիճակում ուրեմն թռնենք Երևան։ Մեր շուկան հիմնականում եղել է տրանզիտ ուղևորի շուկա։ Այսինքն, ուղևորի համար այդ ամեն չարվում, որ դուք հասնեք եւ ձեր առաջին կետին այն ժամին, որ կարողanak երկրորդ ձեր չվերթից չուշանաք։ Ավիաընկերությունը այդ հաշվարկները անում է, այսինքն ինքը նայում է տրանզիտ ուղևորը որտեղ է գնում եւ հարմարացնում է չվերթը, որ կարողանա ինչքան հնարավոր է կար ժամկետ ունենա ինքը օթանավակայանում։ Եթե դուք մտածում եք իրանք Հայաստանի նեղացնելու համար են դա անում, դրա հետ որևէ կապ չունի։ Հայաստանն ու Եվրամիությունը ընդհանուր ավիացիոն գոտու համաձայնագիր կկնքեն։ Սա նշանակում է, որ ավիաընկերությունները հավասար պայմաններում կկարողանան օգտվել 500 միլիոն բնակչությամբ շուկայից։ Վիտալի Գրիգորյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։